Երևանում բացվել է Ավրորա Մարտիրոսյանին և հայոց ցեղասպանության նահատակներին նվիրված հուշակոթող քանդակ։ Այն կանգնեցվել է Կոմիտասի թանգարան ինստիտուտի հարակից այգում։ Ավրորա Մարտիրոսյանի և հայոց ցեղասպանության նահատակների հուշակոթող քանդակ ստեղծելու գաղափարի հեղինակը Ավրորա բարեգործական նախաձեռնության ստեղծագործական խորհրդի նախագահ, երգահան, արվեստագետ և բարերար Մարինե Ալեսն է, Ռուբեն Վարդանյանի քույրը, իսկ քանդակագործը իտալահայ Վիգեն Ավետիսն է։ Ավրորա Մարտիրոսյանը երիտասարդ աղջիկ էր, որն անցնելով հայոց ցեղասպանության սարսափների միջով կարողացել է նոր կյանք սկսել Ամերիկայում։ Նա դարձել է համերկինոյի դարաշրջանի հոլիվուդյան աստղ և բարերար։ Բացման արարողությանը ներկա էին Արևմտյան Եվրոպայի Հայրապետական Պատվիրակ և Վատիկանում ամենայն հայոց կաթողիկոսի ներկայացուցիչ Տեր Խաժակ Արքեպիսկոպոս Պարսամյանը, Ավրորայի համահիմնադիր Նուբար Աֆեյանը, Ավրորա Մարդասիրական Նախաձեռնության խորհրդի անդամներ։ Հուշակոթող քանդակը հանդիսավոր բացել են Վերոնիկա Զոնաբենդը և Աննա Աֆեյանը։ Միջոցառմանը ելույթ է ունեցել Հայաստանի փոքրիկ երգիչներ մանկական երգչախումբը Տիգրան Հեքեքյանի ղեկավարությամբ։ Արամ Խաչատրյան համերգասրահում Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը և Նարեկ Դուրյանը սեպտեմբերի 30-ին ներկայացրել են Հովհաննես Թումանյանի «Մի կաթիլ մեղր» սիմֆոնիկ հեքիաթը։ Ներկայացմանը մասնակցել են Երևանի պետական կամերային երգչախումբը և ձայնի պահպանման վոկալ երգչախմբային դպրոցի մենակատարները։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը սեպտեմբերի 28-ին և 29-ին համերգով հանդես է եկել Փարիզում, ներկայացնելով հայ և ֆրանսիացի կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ և անվանի դաշնակահարներ Լուի Լորթիի ու Էլեն Մերսիեի մասնակցությամբ համերգ է տեղի ունեցել Սալ Գավո համերգասրահում։ Մյուս համերգը տեղի է ունեցել Փարիզի ֆիլհարմոնիայի Cité de la Musique համերգասրահում, որտեղ նվագախումբը հանդես է եկել դեբյուտով։ Ծրագրում հնչել են Խաչատրյանի ամենահայտնի ստեղծագործությունները։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ ելույթ է ունեցել ֆրանսահայ թավջութակահար Աստղիկ Սիրանոսյանը։ Հյուրախաղերին աջակցել են Ֆրանսիայում Հայաստանի դեսպանությունը, Հայկական բարեգործական ընդհանուր միության Ֆրանսիայի մասնաճյուղը և Արամ Խաչատրյան մշակութային հիմնադրամը։ Մաշտոցյան Մատենադարանում բացվել է «Ոգեղեն իրեր» հավերժացած պատկերներ, Մատենադարանի և Մայրաթոր Սուրբ Էջմիածնի գանձերը խորագրով ցուցադրություն։ Ներկայացված են Մատենադարանում պահվող ապակե նեգատիվներ և դրանցից առաջին անգամ արտատպված լուսանկարներ, որոնք ունեն բացառիկ պատմական ու ազգագրական նշանակություն։ Ընտրվել են ցուցանմուշներ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարաններից, Հայաստանի պատմության թանգարանից և ազգային պատկերասրահից։ Նմուշներից շատերը հանրությանն են ներկայացվում առաջին անգամ։ Բացման արարողությանը մասնակցել են հոգևոր դասի ներկայացուցիչներ, թանգարանների ղեկավարներ և մշակութային գործիչներ։ Եվ նորից գարուն ներկայացման հիմքում աշխարհահռչակ ամերիկացի գրող Օհենրիի 5 նովելներն են, որոնք միմյանց հերթափոխում են տարվա եղանակների պես՝ Գարուն, Ամառ, Աշուն ձմեռ և Նորից գարուն։ Դրանք սիրո, անձնազոհության, նվիրումի մասին պատմություններ են, գրված հումորով և հանճարեղորեն պարզ։ Հերոսները սխրանքներ են գործում, սիրում, ներում, երազում, չնկատելով, որ բնության օրենքներն են դրանց շարժառիթը։ Հոկտեմբերի 11-ին և 12-ին Սո Սարգսյանի անվան համազգային թատրոնում կարելի է դիտել և Նորից գարուն ներկայացումը, սկիզբը 19:30-ին։ Օպերային արվեստի լեգենդ Պլասիդո Դոմինգոն հանդես կգա Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ։ Համերգը կկայանա Երևանյան 16-րդ միջազգային երաժշտական փառատոնի շրջանակում, հոկտեմբերի 8-ին, Արամ Խաչատրյան համերգասրահում։ Համերգի գլխավոր աջակիցն է Երևանի քաղաքապետարանը։ Երեկոյի ընթացքում Մեծն Դոմինգոյի կողքին հանդես կգա հայազգի սոպրանո, Օպերալիա 2022 միջազգային մրցույթի առաջին մրցանակակիր Ջուլիանա Գրիգորյանը։ Համերգին կհնչեն արիաներ, դուետներ և նախերգանքներ հայտնի օպերաներից։ Հոկտեմբերի 11-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կարելի է մասնակցել Արսեն Սողոմոնյանի «Ձայնի և հոգու համամարտկային կամուրջներ» համերգին։ Բեմում կլինի Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը իտալացի դիրիժոր Անտոնելո Ալեմանդիի ղեկավարությամբ, սկիզբը ժամը 19-ին։
Մայր թատրոնի 103-րդ թատերաշրջանի պաշտոնական բացումը տեղի ունեցավ Ժորա Հարությունյանի «Հարսնացուն հյուսիսից» ներկայացմամբ։ Երկու գործողությամբ քնարական կատակերգությունը Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում կրկին կարելի է դիտել հոկտեմբերի 15-ին։ Բեմադրությունը Արմեն Էլբակյանի, ներկայացումը նվիրվում է Ժորա Հարությունյանի, Վարդան Աճեմյանի և Արնո Բաբաջանյանի հիշատակին։ Սկիզբը ժամը 19-ին։ Ավելի քան 50 տարվա դադարից հետո նոր շնչով ժամանակակից ու հետաքրքիր մոտեցումներով բեմ վերադարձավ Էդգար Հովանիսյանի «Անտոնի» բալետը։ Բալետը, որի հիմքում Պարույր Սևակի «Անլռելի զանգակատուն» պոեմն է, արվեստասերներին ներկայացվեց Կոմիտասի ծննդյան օրը, սեպտեմբերի 26-ին։ Հոկտեմբերի 31-ին բալետը կրկին կարելի է դիտել Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի թատրոնում։ Ներկայացման սկիզբը ժամը 19-ին։ Երկու լեգենդար երաժիշտներ, դաշնակահար Միխայել Պլետնյովը և դիրիժոր Վլադիմիր Ֆեդոսեևը հանդես կգան Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Գրեմմիի գլխավոր մրցանակակիր Միխայել Պլետնյովը, ով հազարավոր անգամներ ելույթ է ունեցել աշխարհի ամենահեղինակավոր բեմերում ամենահայտնի նվագախմբերի հետ, նոյեմբերի 17-ին Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի ուղեկցությամբ կկատարի Չայկովսկու դաշնամուրի և նվագախմբի համար գրված թիվ 1 կոնցերտը։ Պլետնյովի մասնակցությամբ համերգը տեղի կունենա Պրիմավերա հիմնադրամի աջակցությամբ։